Այսօր մեր ուղերձից հետո, երբ մենք հայտարարեցինք, որ ՔՊ-ն եւ Փաշինյանը կորցրել է Ազգային ժողովի 3/5-ը եւ հնարավորություն չունի Ալիևի պատվերով այլևս սահմանադրություն փոխել, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընտրել է երկու տեղամաս, որտեղ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ամենաշատ ձայները ունի, եւ այդ տեղամասերի արդյունքները չեղյալ է հայտարարել, քանի որ իրապես եղել են այնտեղ զինվորների քվեարկումներ ու եղել են նույն բանը հարյուրավոր ուրիշ տեղեր նույնպես, բայց այս երկու տեղերն է դա արել, որտեղ որ ԲՀԿ-ն ունի շատ ձայներ, դրանով իսկ զրկում է ԲՀԿ-ին անցնել Ազգային ժողով։ Մենք, որպես Հայաստանի ամենամեծ ուժը, որը հնարավորություն ունի փոխարինելու Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, հայտարարում ենք, եթե Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, իշխանությունները կրկնընտրություն չդրեցին այս տեղամասերում, դա հատելու է կարմիր գծերը, ժողովրդավարության եւ անլրդի պահելաձևի բոլոր կարմիր գծերը։